Ու դրա համար առաջի ակցիան, որը կազմակերպեց, ոնց էր անունը, Ստեփան Ասատրյանով, դա ավելի շատ հետևյալն էր։ Մարդիկ չէին եկել Ստեփան Ասատրյանի մոտ, գլխավոր գործող անձը այնտեղ Նիկոլ Փաշինյանն էր, եւ փաստացի կարող ենք ասել, որ մարդիկ եկել էին Նիկոլ Փաշինյանից ապաշխարանք բան ստանալու, հաղորդություն ստանալու, հա, ու եթե ինքը Նիկոլ Փաշինյանը սկսեր ինչ-որ բան դնել դրանց բերանը, ամեն ինչ կլիներ օքեյ։ Եվ դա եղավ նաև մյուս ակտով, երբ որ Նիկոլ Փաշինյանը հեռանում էր, ծափահարություններ հնչեցին։ Սա աստվածանարգության ամենամեծ խնդիրն է։ Ես մեծ աստվածաբան չեմ, աստվածագետ չեմ, աստվածաբան չեմ, բայց երկրորդ պատվիրանը կարծես ասում է կուռքեր մի դարձրու քո համար, որովհետև կուռքեր ունենալու դեպքում դու կսկսես ստորադասել երկուսից մեկին ու բնականաբար դա կարա լինի նաև Աստված եւ այլ եւ այլ բաներ, հա, այդպիսի միտք այդպիսին է հնչում, ներողություն եմ խնդրում, եթե ինչ որ շեղումով գտամ։